Եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Արաբական թերակղզու շրջաններից արևադարձային տաք օթիալիքի ներթափանցման պայմանավորված հուլիսի 11-ից սկսած Արարատի արմավիրի մարզերում, Արագածոտնի եւ Վայոց ձորի նախալեռներում, ինչպես նաեւ մայրաքաղաքում, ցերեկային ժամերին օթի ջերմաստիճանը կհասնի 39-ից 41 աստիճանի։ Հուլիսի 10-ին Հանրապետության տարածքի եղանակային պայմանները կձևավորեն արևադարձային լայնություններից ներթափանցող տաքոթային հոսանքները, որոնք առաջիկա 5 օրերին անցնելու են մեր տարածաշրջանով եւ իրենց զարգացման պիկին են հասնելու հուլիսի 11-ից 13-ն ընկած ժամանակահատվածում։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ եւ տարածաշրջանում եւ Հանրապետությունում տեղումնաբեր անպամացության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում Հանրապետության ողջ տարածքում կհաստատվի առանց տեղումների եղանակ, իսկ օթի ջերմաստիճանը կշարունակի բարձրանալ եւս 2-ից 3 աստիճանով։ Շիրակում սպասվում է առանց տեղումների օր, գիշերը 10-ից 15, ցերեկը 26-ից 31 աստիճան տաքություն է։ Տեղումներ չեն լինի նաեւ Կոտայքի մարզում, լեռնային գոտիներում գիշերը 12-ից 14, ցերեկը 27-ից 30 աստիճան տաք է, նախալեռնային գոտիներում գիշերը 19-ից 22, ցերեկը 32-ից 35 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքի մարզում առաջիկա օրերը կանցնեն առանց տեղումների, գիշերը 11-ից 15, ցերեկը 24-ից 29 աստիճան տաքություն է։ Լոռիում գիշերը պետք է սպասել 10-ից 15, ցերեկը 25-ից 30 աստիճան տաքություն։ Տավուշում ջերմաստիճանի բարձրացումը շարունակվում է, տեղումներ չեն կանխատեսվում, գիշերը 16-ից 21, ցերեկը 30-ից 34 աստիճան տաք է։ Արագածոտնի լեռնային գոտիներում գիշերը 9-ից 12, ցերեկը 24-ից 28 աստիճան տաք է, իսկ նախալեռնային հատվածներում արդեն ջերմաստիճանը բավականին բարձր է, գիշերը 18-ից 22, ցերեկը 33-ից 36 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում սպասվում է առանց տեղումների եղանակ, Արարատի մարզում գիշերը 20-ից 24, ցերեկը 38-ից 40 աստիճան տաք է, Արմավիրի մարզում գիշերը պետք է սպասել 18-ից 22, ցերեկը 38-ից 40 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը 9-ից 13, ցերեկը 23-ից 28 աստիճան տաք է, իսկ Վայոց ձորի նախալեռնային հատվածներում գիշերը 19-ից 24, ցերեկը 38-ից 40 աստիճան տաքություն է։ Սյունիքի մարզում առաջիկա օրերին կհաստատվի տաք եւ առանց տեղումների եղանակ, Հովտային գոտում գիշերը 18-ից 23, ցերեկը 32-ից 37 աստիճան տաքություն է, նախալեռնային հատվածներում գիշերը 15-ից 19, ցերեկը 26-ից 31 աստիճան տաք է, Արցախում գիշերը պետք է սպասել 18-ից 23, ցերեկը 32-ից 37 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում սպասվում է առանց տեղումների եղանակ, ցերեկային ժամերին ջերմաստիճանը բարձր է եւ ցերեկը պետք է պաշտպանվել արևի ուլտրամանուշակագույն ճառագայթներից, գիշերը 20-ից 22, ցերեկը 37-ից 39 աստիճան տաքություն է։ Սրանք են եղանակային վերջին վերլուծությունները եւ կանխատեսումները։ Կհանդիպենք։